Անցած տարի համացանցը ցնցած աղջիկների հայտնի ծեծ կթուկը 102 դպրոցում էր։ Ոստիկանության պետի տեղակալը հենց այս դպրոցի շրջանավարտն է։ Տեսանյութը դիտելուց ասում է դեռահասների փոխարեն ինքն է ամաչել, բաց զգացել նրանց դաստիարակության համար, սակայն ուրախ է, որ Հայաստանում դա եզակի դեպք է։ Շատերն են փորձում հատկապես անցումային տարիքում ինքնահաստատվել, սակայն պետք է դրան հասնել առանց ագրեսիայի, խորհուրդ է տալիս Հունան Պողոսյանը։ Երկրորդ խորհուրդը սառը զենք չպահելն է, նույնիսկ ինքնապաշտպանության համար թեկուզ փոքրիկ դանակ։ Գրեթե յուրաքանչյուր երկրորդ-երրորդի մոտ կա դանակ։ Երբեմն պատճառաբանում են, դե գիշերը գնում եմ դասախոսի մոտ պարապելու, հետ եմ գալի, բա գրպանս դանակ չի։ Շատ հաճախ հենց այդ փոքրիկ դանակներն են հանցագործությունների գործիք դառնում։ Փոխոստիկանապետի խոսքով ինքնապաշտպանության լավագույն միջոցը մարզված լինելն է։ Սպորտով զբաղվեք, խորհուրդ տվեց Հունան Պողոսյանը, եւ առողջ կլինեք եւ պաշտպանված։ Ոստիկանության պետի մյուս տեղակալը 149 դպրոցում էր։ Տասնամյակներ առաջ նա էլ այս դպրոցն է ավարտել։ Զբաղվածության պատճառով կրթօջախում լինելու հնարավորություն չի ունեցել։ Աշակերտների հետ հանդիպումը նաև առիթ էր բացը լրացնելու համար։ Ոստիկանապետի նախաձեռնությամբ հանրապետության բոլոր դպրոցներում այսօր ոստիկանության աշխատակիցները բաց դաս անցկացրեցին, պատասխանեցին աշակերտների եւ ուսուցիչների հարցերին, ներկայացրեցին իրենց աշխատանքը։ Ես կարծում եմ շատ կարևոր է սա։ Ես ինքս կերազեի ժամանակին, երբ որ մեզ մոտ նման այցելություններ լինեին, կարելի է ավանդույթ դարձնել եւ պարբերաբար կրկնել։ Ոստիկանության հասարակայնության եւ լրատվության հետ կապերի վարչության պետը Հակոբ Հակոբյանի անվան թիվ 59 դպրոցի շրջանավարտն է։ Նա նախաշակերտների հարցերին պատասխանեց, ապա ինքն էլ հարցեր տվեց։ Եթե վտանգ եք ունի, ի՞նչ պիտի անեք։ Ինձ հետաքրքիր է ձեր պահվածքը առաջին։ Ոչ բոլորը կողնորոշվեցին, թե վտանգի պահին ինչ է հարկավոր անել։ Նախ ապահովեք ձեր մինիմալ անվտանգությունը եւ երկրորդը անպայման զանգահարեք ոստիկանությունը։ Թիվ 83 դպրոցում հանդիպումն ավելի նեղ կազմով էր։ Քրեական հետախուզության գլխավոր վարչության պետին միայն ավարտական դասարանի աշակերտները հարցեր տալու հնարավորություն ունեին։ Այստեղ շրջանավարտների մեծ մասը իրավաբան, իրավագետ կամ փաստաբան է ուզում դառնալ։ Բնագավառը նրանց հետաքրքիր է, հարցերը խելացի։ Արամ Զաքարյանն ասաց, որ քրեական հետախուզության գլխավոր վարչությունում կառուցվածքային փոփոխություն է եղել։ Ժամանակին միայն անչափահասների քրեական գործերով էին զբաղվում, այժմ նաև իրավունքների պաշտպանությամբ։ Հենց խնդիրը դա է, որ անչափահասների իրավունքների պաշտպանությամբ զբաղվենք, այլ ոչ թե արդեն կատարված հանցագործություններով։ Ազնիվ Կարապետյան, Հրայր Մանուկյան, Նարեկ Եղազարյան, ՌԱՄԸ լրատվական։